Սիրելիներս, պատրաստելու եմ կանաչ ծիծակ, որը մեր տանը շատ-շատ եմ պատրաստում, քանի որ իմ ամուսնու սիրելի պահածոներից մեկն է։ Այդ իսկ պատճառով պատրաստում եմ երկու տարբերակով։ Ասեմ, որ սկզբի համար պիտի ընտրենք այսպես առողջ, հաստ պտղամիս ունեցող ծիծակներ։ Բաղադրատոմսը ավելի կոնկրետ, ավելի ճիշտ չափաբաժիններով կթողնեմ տեսանյութի ներքևում։ Հիմա, քանի որ գործողությունը շատ աշխատատար է, ես նկարում եմ փոքր չափաբաժին։ Ինչևէ, արդեն ասեցի, ընտրել եմ լավ պտղամիսը հաստ ծիծակներ, կանաչիներից օգտագործելու եմ մի կապ սամիթ, մի կապ համեմ, մի կապ մաղադանոս և նեխուր։ Համեմունքներից օգտագործելու եմ դափնու տերև, կլոր պղպեղ, օգտագործելու եմ սխտոր, աղ, շաքարավազ, քացախ և բուսայուղ։ Ասեմ, որ այս տարբերակով պատրաստած ծիծակները, այսպես ասած, չենք խաշում, ուրիշ տիպով ենք պատրաստում։ Ինչևէ, սկզբի համար այսպես մեր ծիծակների այս մասից բացվածք ենք անում թեթևակի և պոչի ավելորդ մասից կտրում հեռացնում։ Իհարկե, սա նշում եմ սկսնակների համար, թող ինձներ են բոլոր գիտակ իմացող մարդիկ, բայց համոզված եմ, որ շատ աղջիկներ էլ կլինեն, որ չեն իմանա պատրաստելու ձևը։ Այդ իսկ պատճառով մանրամասնում եմ տարբեր մանրուք։ Բաղադրատոմս այնքանով է հաճելի և հիշվող, որ համեմունքների ցանկի բաղադրությունը բոլորը 200 գրամից է։ Ամեն ընչից ընտրելու ենք 200 գրամ, ինչև է, կներկայացնեմ վերջում։ Հիմա, մինչ մեր գործողությունը կատարում ենք, գազօջախին ես ունեմ դրած ջուր, որը պիտի եռա, որպիսի շարունակենք մեր գործողությունները։ Հլը նայեք, ինչքան լավ, ինչքան ընտիր ծիծակներ եմ ընտրել, որպիսի իմ պատրաստվելիք պահածոն էլ ստացվի և որակով, և համեղ, և ամեն ինչը տեղը տեղին։ Հիմա սպասեմ ջուրը եռա և շարունակենք։ Հիմա ծիծակներն ամբողջությամբ մաքրելուց հետո մաքրել եմ նաև կանաչիների տեսականին, պատրաստելու եմ առանց նեխուրի, բայց պատրաստման ժամանակ, եթե դուք ցանկանաք, կարող եք օգտագործել, ես չեմ օգտագործելու։ Հիմա բոլոր մաքրած մթերքները լվամ և շարունակենք։ Հիմա, երբ արդեն ջուրը եռում է, եռացող ջրի մեջ ավելացնում ենք մեր ծիծակները և եռացնելու ենք այնքան, մինչև մեզ դուր գա, կարող է ով շատ է սիրում թույլ, որ ինքը լավ եփված լինի, ով էլ մի քիչ պնդոտ, եռացնելը ըստ ցանկության, ում ոնց հարմար է։ Հիմա, երբ մեր ծիծակները սկսեցին լավ եռալ, այսպես տակ ու վերև ենք անում, որպեսզի իրանք հավասարաչափ եռան, և ասեմ, որ ես շատ չեմ եռացնելու, քանի որ բացի այսպես եռացնելուց և սոուսի մեջ թաթախելուց հետո ստերիլիզացնելու եմ նաև տարաները, այդ իսկ պատճառով, որպիսի շատ թուլոտ ու փափուկ չլինի, ես եռացնում եմ քիչ, այնպես որ իրապնդությունը կոտրվի, ճլորվի, այսպես ասած, և եռացնելուց հետո միանգամից իրան տեղափոխում ենք սառը ջրի մեջ, թողելու ենք, որպիսի լավ սառի։ Ամբողջը խաշելուց հետո մի 5 րոպեով այսպես թողում ենք հոսող ջրի տակ, որ ծիծակներն ամբողջությամբ լավ սառեն։ Այսպես, կամ եթե հոսող ջրի տակ չեն թողում, անընդհատ ջուրը փոխում ենք այնքան,
մինչև որ ծիծակները լավ սառը լինեն։ Հիմա մինչ ծիծակները կսառեն, կմնան հոսող ջրի տակ, անցնեմ հաջորդ գործողությանը։ Հաջորդիվ արդեն աղալու ենք մեր սխտորը և կանաչիների տեսականին։ Հիմա երբ արդեն աղացել ենք մեր կանաչին և սխտորը, խաշել ծիծակները, ծիծակները խաշել եմ այս բնդության, որ թեթևակի ձեռքիս տակ օլորվեն։ Հիմա պատրաստելու ենք մեր սոուսը, բոլոր բաղադրիչները, շաքարավազը, աղը, կացախ, բուսայուղ, կլոր բերեց դափնու տերև, ամբողջը եսպես լավ խառնելու են, որ ստանանք սոուս։ Ստանում ենք այսպիսի խտություն ունեցող սոուս, լնայք գույնը ինչքանիս գեղեցիկը։ Մենք սովոր ենք, չէ, որ գրեթե բոլոր տանտիրուհիներով է պատրաստում ենք, որ տապակում ենք ամբողջ ծիծակները, շաքարի, ձեթի, կացախի և այլնի մեջ գազօջախի վրա, իսկ ես սա պատրաստում եմ հենց այսպիսի սոուսի մեջ։ Հիմա լավ խառնելուց հետո մեր արդեն լավ քամված և խաշված ծիծակները տեղափոխելու ենք սոուսի մեջ։ Եվ այսպես ընթացքում է այսպես խառնելու ենք։ Հիմա ամբողջը այսպես լավ խառնելուց հետո, որ իրանք արդեն բոլորը սոուսապատվեն, համենվեն սոուսի համով, այսպես ասած, պիտի լցնենք տարաները և ստերիլիզացնենք։ Անցորդ է խառնվեցին։ Իրանք ունենում են այսպիսի գեղեցիկ ու շքեղ տեսք։ Հիմա ես արդեն նախորոգ լվացել, չորացրել եմ իմ տարաները, լցնելը չեմ մանրամասնի, քանի որ բոլորիս էլ պարզ է։ Լցնեմ, վերջացնեմ և շարունակ։ Հիմա ամբողջը այսպես լցոնելուց հետո, այսպես լցոնել եմ իր ավելացած հեղուկից լցրել մեջը, որպեսզի ինքը երբվելուց ճիշտ եփվի, չորուց համակ չմնա, այսպես ասած։ Ինձնից շատ հարցնում էին, թե ինչպես եմ եփում ես իմ զակատները, պահածոները, այսպես ասած, ինչպես եմ ստերիլիզացնում։ Վերցնում եմ համապատասխան կացան, մեջը ոչ մի բան չեմ դնում, ոչ չոր եմ դնում, ոչ մի բան էլ չեմ դնում, այսպես պահածոյի բանկաները հերթով շարում եմ,
համապատասխան չափաբաժնով լցնում ջուր, կոնկրետ հիմա լցնելու եմ ջուր, եւ քանի որ տարան 1/2 լիտրանոց է, եռացնելու եմ 30 րոպե, այնպես որ 30 րոպե անց կհանդիպենք վերջնական տեսք։ Որոշակի ժամանակ անց իմ տարաներն արդեն ստերիլիզացրել, վերջացրել եմ, խնդրեմ, վերջնական տեսքն էսպիսին է, հլը նայեք ինչքան լավ ու ընտիր են ստացվել, չգիտեմ, ինձ թվում է կհավանեք, քանի որ սա նոր տարբերակ է, այդքան էլ տարածված տարբերակ չէ, բոլորս էլ սովորել ենք, որ պիտի իրան շոքե խաշենք, այնուհետև նոր եռացնենք, բայց ինչպես նկատեցիք, ես համեմունքներով չշոգեխաշեցի, ես եռացրեցի այլ կերպ, ինչևէ, սա էլ թողել եմ ամենօրյա օգտագործման համար եւ ինչպես նաեւ ցուցադրելու համար, հլը նայեք ինչքան լավ, ինչքան շքեղ տեսքով, համի ու բույրի մասին էլ ոչինչ փոխանցել չեմ կարող, չգիտեմ, ինձ թվում է կհավանեք, հավանելու դեպքում լայքեք, հարցերի դեպքում գրեք, արտահայտեք ձեր կարծիքները, ինչպես արդեն ասեցի, բաղադրատոմսը 6 կիլոգրամի համար, չափաբաժինը 6 կիլոգրամն է իհարկե, 6 կիլոգրամի համար կթողնեմ տեսանյութի ներքևում, մի խոսքով, այսօրվա համար պատրաստել էի այսքանը, մինչ համեղ հանդիպում։